Պարոն Ոսկանյան, ազգային ժողովում լսումներ են տեղի ունենում, որի թեման առնչվում է Արցախին, ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություն պետք է իրականացվի։ Խնդրում եմ նախ լսումների վերաբերյալ ձեր կարծիքն ու գնահատականը, նաև եթե փոփոխությունը ազգային ժողովը հաստատի, ինչ կունենանք դրա արդյունքում։ Իրականության մեջ խնդիրը հաշվետվողականության բարձրացման եւ թափանցիկության բարձրացման մասին է, որովհետեւ ակնհայտ է, որ այսօր Հայաստանի Հանրապետության հիմնական մարտահրավերները վերաբերում են հենց արտաքին անվտանգային միջավայրին։ Անշուշտ ներքին անվտանգությանը սպառնացող մարտահրավերներ կան, բայց հիմնական խնդիրները արտաքին տիրույթում են, հետեւաբար կարծում եմ օրենքում փոփոխություններ մտցնելու նախագիծը միտված է հենց դրան, որպեսզի առնվազն խորհրդարանը, որը Հայաստանում իշխանության բարձրագույն մարմինն է եւ ըստ էության առաջնային քվեստացած մարմինը ունենա տեղեկատվություն Հայաստանի Հանրապետության վարած արտաքին քաղաքականության մասին։ Իսկ այդ քաղաքականությունը գիտեք, որ հիմնականում առնչվում է նաև մեր բոլորի, մեր յուրաքանչյուրի անվտանգությանը կապված հատկապես երկու թշնամական պետությունների հետ ընթացող գործընթացների հետ։ Խոսքը Ադրբեջանի եւ Թուրքիայի մասին է, երկու հատվածներում էլ կա որոշակի գործընթաց, որոնց վերաբերյալ ցավալիորեն մեր հասարակությունը եւ նաեւ կարծեք թե օրենսդիր մարմնի ներկայացուցիչները բավարար չափով տեղեկացված չեն։ Ինչ է կարծում իշխանությունը, որն արհամարել է մասնակցել այս լսումներին, կգնա ձեր առաջ քաշած օրակարգի ճանապարհով եւ կխորացնի հաշվետվողականությունը օրենքի մակարդակով փոփոխություն մտցնելով։ Կարծում եմ, որ միայն օրինագծի օրենքում այս փոփոխությունների նախագծով դրան հասնելը բավական բարդ կլինի, եթե չասեմ անհնարին, բայց առնվազն հասարակական տիրույթում պետք է հստակորեն արձանագրվի, որ մեր հասարակությունը ակնհայտ հետևում է այդ գործունեությանը եւ ըստ էության այն գործընթացները, որոնք առնչվելու են բոլորիս եւ յուրաքանչյուրիս, պետք է լինեն թափանցիկության այն աստիճանի, հաշվի առնելով բնականաբար նաեւ զանազան գաղտնիության պարագաներ, որպեսզի մեր հասարակությունը ավելորդ ռիսկայնության վտանգներ չզգա։ Իսկ նման վտանգներ կան։ Օրինակ, երբ խոսք է գնում Հայաստանի անվտանգության մասին, կարծեք թե տարանջատվում է Արցախի Հանրապետության անվտանգությունը, այնինչ ակնհայտ է, որ Արցախի Հանրապետությունից է սկսվում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, հետևաբար մենք ունենք ըստ էության անվտանգային միասնական տարածք, որի երկու բաղադրիչները Հայաստանը եւ Արցախը անկախտելիորեն միմյանց հետ կապված են, չի կարող լինել Ադրբեջանի հետ որևէ գործընթաց, որի արդյունքում Արցախի անվտանգության խնդիրը չբարձրացվի, իսկ այդ անվտանգությունը ենթադրում է Արցախի ժողովրդի, Արցախի բնակչության ինքնորոշման իրավունքի իրացում։ Բայց Հայաստանի իշխանությունների կողմից ծանոթ եք այն արձագանքին ուղղված Ադրբեջանի ներկայացրած 5 կետերին, որով կարծես թե չեն բացառում, որ իրենք պատրաստ են քննարկել Արցախի կարգավիճակի հարցը Ադրբեջանի կազմում եւ ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը այդ ֆորմատով։ Դուք ինչ տպավորություն եք Հայաստանի իշխանությունների արձագանքից եւ ինչպես եք պատկերացնում ընդհանրապես այդ օրակարգը Ադրբեջանի հետ քննարկելիս։ Իրականում ավելի խելամիտ կլինի, եթե այս պահին Հայաստանի Հանրապետությունում իշխանություն համարվող վարչախումբը աշխատի հետևյալ տրամաբանությամբ, որը օգտակար կլինի Հայաստանի Հանրապետությանը։ Հնարավորին ձգձգել ցանկացած գործընթաց, որովհետև գործընթացից ուղղակիորեն հրաժարվելը կարող է բերել հետևանքներ կապված ավելի խոշոր պետությունների շահերի հետ, բայց գործընթացը կարելի է ձգձգել, սակայն այդ գործընթացը ձգձգելուն զուգահեռ պետք է աշխատանքներ իրականացվեն մեր անվտանգության մակարդակը բարձրացնելու ուղղությամբ։ Հակառակ պարագայում այդ ձգձգումն ինքնին վտանգավոր կարող է լինել։ Այսինքն Այսինքն մենք չունենք այս պահին այլ ընտրանք ուղղակի կտրուկ մերժելու եւ ասելու, որ ոչ, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Մենք տուփիկի առաջ են կանգնած փակուղու։ Եթե ես տեղյակ լինեմ, թե ինչպիսի հարաբերություններ կան հիմա մեր գլխավոր ռազմավարական դաշնակցի հետ, ինչպիսի գործընթացներ կան Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ինչպիսի գործընթացներ կան Եվրամիության եւ Միացյալ Նահանգների հետ, ապա կարողանամ շատ հստակ պատասխանել ձեր հարցին։ Առնվազն ակնհայտ է, որ այս պահին Հայաստանը լինելով հետանկախության շրջանի իր ամենաթույլ վիճակում, չպետք է գնա որևէ գործողության, որը կարձանագրի, կամրագրի այսօրվա իրավիճակը։ Հետևաբար, կարծում եմ, որ ճիշտ կլինի, եթե այս իշխանությունը ձգձգի այդ գործընթացը, բայց կրկնեմ, զուգահեռաբար մենք պետք է բարձրացնենք Հայաստանի Հանրապետության անվտանգության մակարդակը, իսկ դա ենթադրում է
Առաջինը բանակի վերականգնում, վերակառուցում եւ արդիականացում, երկրորդը ազգ բանակ կոնցեպցիայի ներդրում մեր գիտակցության մեջ նաեւ, որովհետեւ թողնել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության պաշտպանության գործը միայն բանակին հաշվի առնելով մեր ունեցած ռեսուրսները, կարծում եմ օգտագործի խաղ։ Մի դիտարկում էլ պարոն Ոսկանյան, տեսեք դուք ասում եք ձգձգել, բայց մենք տեսնում ենք Ադրբեջանի եւ Ալիևի հռետորաբանությունն ու մոտեցումը ինչպիսին է, որ նրանք շատ են շտապում օր առաջ Արցախ ամբողջությամբ իրենցով անել եւ այդ ամեն մի ձգձգումը մենք տեսնում ենք, որ նոր զոհեր, նոր սադրանքներ, նոր լարվածություն է առաջ բերում, այսինքն իրենք դրանով են փորձում մեզ այսպես զսպել կամ պատժել, որ մեզ հետ խաղեր մի տվեք, այսպես ասած։ Դրա համար ես նշեցի ձգձգմանը զուգահեռ ընթացող կամ ընթանալիք գործընթացի մասին Հայաստանի Հանրապետության անվտանգության մակարդակի բարձրացում։ Այդ երկուսը կենսականորեն փոխշախավված են միմյանց հետ, բայց կա մեկ կարևոր հանգամանք, որը մենք պետք է արձանագրենք։ Որևէ մեկը չի կարող երաշխավորել, որ այսօր Ադրբեջանին որևէ զիջում չի բերի նրան, որ ախորժակը բացվելու տրամաբանությամբ, ճակերտավոր տրամաբանությամբ Ադրբեջանը կցանկանա կորզել հերթական զիջումը։ Այստեղ մենք պետք է արձանագրենք Այո, Հայաստանից, Արցախից, այստեղ մենք պետք է արձանագրենք մի կարևոր հանգամանք։ Ադրբեջանը աշխատում է հետևյալ տրամաբանությամբ։ Ոչ թե կորզել ինչ-որ փոքր բան եւ դրանով բավարարվել, այլ ուղղակիորեն իրենց համար լավագույն սցենարով վերացնել հայկական պետականությունները, իրենց համար վատթարագույն սցենարով Արցախը վերացնել, Հայաստանի Հանրապետությունը թողնելով վասալական կախման մեջ Ադրբեջանից եւ Թուրքիայից։ Հետեւաբար տրամաբանությունը մենք պետք է փոխենք մեր Ադրբեջանին որևէ բան զիջելով մենք չենք գալու խաղաղության։ Մենք գալու ենք հերթական ավելի կործարանար, մեր համար ավելի անպատեհ շրջանում եւ պայմաններում սկսվող պատերազմ։ Մի բան էլ ասում եք ձգձգենք մենք Ադրբեջանի պահանջները բավարարելու այդ գործընթացը, բայց մենք ինչքան էլ որ ձգձգենք առնվազն այս պահի դրությամբ ունենք մոտ 3 տարի ժամանակ, հաշվի առնելով որ 5 տարի ժամկետով ենք ռուս խաղապահները Արցախում եւ 2 տարին արդեն անցնում է։ Հիմա այսպես թե այնպես 3 տարի հետո մենք կանգնել ենք փաստի առջև եւ ստիպված ենք լինելու կոնկրետ քայլերի գնալ, չէ՞։ Առաջինը, ես չեմ կարծում, որ ռուս խաղապահները 3 տարի հետո դուրս կգան տարածաշրջանից, ամենայն դեպս դրա որևէ միտում այս պահի դրությամբ չկա, որովհետև ըստ էության մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանի Դաշնությունը Արցախում ուղղակի ստեղծել է հերթական ռազմակայանը, մի ռազմակայան Հայաստանում, մյուսը Արցախի Հանրապետությունում։ Բայց եթե մենք վատթարագույն սցենարը քննարկենք, դիցուք ռուս խաղապահները 3 տարի հետո դուրս են գալիս, ապա կրկնեմ այդ ձգձգմանը զուգահեռ մենք պետք է բարձրացնենք մեր բանակի մարտունակության աստիճանը, այսինքն ամեն դեպքում անկախ նրանից ռուս խաղապահները կմնան թե չեն մնա, ես կարծում եմ որ կմնան, միևնույն է մենք պետք է մեր անվտանգությունը, հանրապետության պաշտպանությունը վերցնենք մեզ վրա, ինչպես դա արել ենք նաև նախկինում։ Կվերցնեն այս իշխանությունները ըստ։ Չգիտեմ, անկեղծ ասած չգիտեմ, դատելով իրենց քայլերից կարծում եմ, որ առնվազն Արցախի մասով փորձ է կատարվում ճակերտավոր բեռից ազատվելու եւ կենտրոնանալու բացառապես Հայաստանի Հանրապետության վրա, այն էլ այսպես կոչված խաղաղության դարաշրջան։ Տեսեք, եթե մենք չարձանագրենք, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ խաղաղության դարաշրջան չի կարող լինել, ելնելով իմ նշած հստակ տրամաբանությունից, այս երկու կողմերը ջանալու են հայկական պետականությունների վերացմանը եւ նրանք չեն բավարարվելու որևէ զիջումով, չեն կանգնելու որևէ զիջումով։ Եթե այսօր հերթական զիջումը արվի, ապա վաղը լինելու է մեկ այլ պահանջ։ Հարկադրանքի քաղաքականություն է իրականացվում։ Ուստի մենք պետք է հասկանանք, որ կամ այս տարածաշրջանում մենք ունենում ենք, վերականգնում ենք մեր երկրի անվտանգային համակարգը, ունենում ենք հզոր պաշտպանողական համակարգ, նաև գործադրում ենք անզուգաչափ, ասեմ այսպես, գործիքակազմեր հաշվի առնելով պոտենցիալների տարբերությունը եւ պահպանում ենք մեր պետականությունը, կամ հակառակ պարագայում զիջումով ոչինչ չի լուծվելու, զիջումով մենք բերելու ենք հերթական աղետի։ Բերեմ օրինակ, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Մի պահ պատկերացրեք, եթե ջրականը թողնված լիներ Ադրբեջանին մինչև 44 օրյա պատերազմը, որտեղից էր սկսվելու պատերազմը։ Պատերազմը սկսվելու էր Հադրութից, որտեղ էր հասնելու ադրբեջանական բաշիբոզուկների բանակը։ Շատ դժվար է ասել որտեղ էր հասնելու։ Հետևաբար, կրկնում եմ, մենք պետք է մեզ համար պահենք աշխարհաքաղաքական իմաստով, ռազմավարական իմաստով այն բոլոր դիրքերը, աննշան տարածքներ չկան, աննշան սարեր չկան, աննշան հանդամասեր չկան, աննշան
որևէ հողակատար միտից հող աննշան չկա։ Սերժ Սարգսյանը օրինակ Ապելյանից հետո ասում է դա այդ 400 հեկտարը թե 800 հեկտարը ռազմավարական նշանակություն չունեն։ Ըստ էության ես կարծեմ, որ յուրաքանչյուր սանտիմետր ռազմավարական նշանակություն ունի, յուրաքանչյուր սանտիմետր ապահովում է մեր մեկ վայրկյան ավել հանգիստ քնելու հնարավորությունը, եթե պատկերավոր ասեմ։ Հետևաբար այս համատեքստում թշնամուն ոչինչ զիջել չի կարելի։ Այլ խնդիր է, որ մենք պետք է մեր հասարակությանը նաև բացատրենք։ Այո, խաղաղություն բառը լսելը շատ հաճելի է։ Որևէ տրամաբանող, պարկեշտ, մտածող մարդ դեմ չի կարող լինել խաղաղությանը։ Բայց կրկնեմ, մեզ խաղաղություն չեն ցանկանում, թշնամին ցանկանում է մեր վերացում։ Դա մենք պետք է արձանագրենք եւ սա ամենևին չափազանցություն չէ։ Բերենք օրինակը։ Տեսեք, 44 օրյա պատերազմից հետո թվում է թե Ադրբեջանը իր ուզած գրեթե ամեն ինչ ստացավ, լավ։ Հիմա ինչ է անում։ Նոր պահանջներ։ Հերթական զիջումներ կորզելու պահանջներ։ Աստված գիտի թե ինչ, այդ 5 կետերը, որոնք ներկայացվել են, ըստ էության Հայաստանի կապիտուլյացիայի արձանագրում է ենթադրում այդ 5 կետերով ադրբեջանական կողմը, թուրքական կողմն էլ զայնակցում է նրան, պնդելով թե իբր Հայաստանը պետք է համաձայնի դրանց։